Շնորհակալ ձեզ։ Ես շնորհակալ եմ բոլոր մեր դիտորդներից, որտեղ բավականին արձականքները դրական։ Ես ոգևորվել եմ դրանից ու իրոք սկացի նկատվեց, որ գոհ են մարդիկ, որ բոլորը ինչքան էլ խոսքի կարիք ու լսելու կարիք ունեն մարդիկ, եւ ես զգուշացրել եմ նախորդ հիմա նորից էլի կասեմ, այսօր մեր մոտ զանգեր չի լինելու, հաջորդ անգամ կլինի, այսօր կխոսեն Բայդենից եւ Թրամպից։ Այդ տնօրինությունն է որոշում ու ես էլ ենթարկվող անձ եմ, իրենց կառասկոտներից, կենդանակերպերից կասեմ, իրենք ինչպեսին են, որը որ բոլորին է։ Եթե ես մարդկանց ես ներկայացնում եմ կյանքը, ոչ մեկի անձնական է, ոչ մեկին հետաքրքիր չի, եւ կա սահմաններ, որ չի կարելի ներխուժել մարդկանց անձնական, ինձ էլ հետաքրքիր չի, եւ դա ճիշտ չի, որ իրենց անձնականը բարձրաձայնել, որտեղ իրենք ինչ չեն դիմել, որ ես բարձրաձայնեմ, եթե դա չէ կարելի ընդհանրապես ոչ մի ղեկավարը լինել Ամերիկայի նման հզոր երկրի, ինչ որ հայ կարող է իրան անձնականներից խոսի, չի կարելի դա, էթիկայի հարց կա, կուլտուրայի դաստիարակության։ Ինչի համար եմ ես ասում, որ անցյալ անգամ ես Շարլից եւ Քիմ Քարդաշյանից, որ խոսեցինք որոշ չհասկացողներ, ովքեր մասնակեց են, ես կարծիքներ հայտնեցի, ես ամեն անգամ ասել եմ, ձեր կարծիքները ձեր մեջ պահեք, եթե դեք չգիտեք, ձեր ընտանիքում, ձեր ընկերներիդ ինչքան ուզում եք խոսեք, բայց գրել, որ բոլորը կարդան, դա ճիշտ չի, ճիշտ չի, ու հարկավոր չի մարդու անձնականին վարքին վերաբերվող ինչ-որ բաներ ասել, որտեղ էլի ճիշտ չի։ Ես Շարլի ու Քիմի ներկայացրեցի որպես հայ կերպարներ, որ նրանք շատ վատ վիճակում են ծնվել, մեծացել նյութականի մասին խոսքը, եւ իրենց աշխատասիրության նվիրվածության շնորհիվ իրենք բանի տեր դառան, կարողության տեր դառան, որ կարողացան բարերարություններ անել, բարեգործություններ անել, մինչեւ հիմա էլ Քիմը տեր անում է։ Իսկ անձնականում ինչպեսին, դա ոչ մեկի իրավունքը չի, ես սա եմ ներկայացրել եւ կենդանակերպի նշաններով այսօր էլ Բայդենին ու Թրամպին կասեմ, մեկը Թրամպը երկվորյակ, իսկ Բայդենը կարիչ։ Բայց միջև անցնելը դրան մի փոքրիկ ես, քանի որ չարի մասին շատ եմ խոսում ու շատերին հետաքրքիր է եւ շատ զարմացնող, ինչու է չարը աշխարհում այդքան տարածվել, նախ այդ բացահայտման տարիա, որ մարդկանց իրական դեմքն է բացվում տարբեր հաղորդումներին չարի մասին, որտեղ դա երկարատև խոսակցություն, այնքան բացատրություններ, մի բառով չես կարող ասես, այս մարդը չար է ու վերջ։ Մաքրման ժամանակաշրջանը աշխարհում սկսվել, Աստված բոլորի մաղի մեջ է դրել ամբողջ աշխարհը եւ մաքրում է, տանում բերում, այնքան պետք է տանի բերի միջև մաքրվի։ Հիմա ճիշտ է, պատերազմ գնում ամբողջ աշխարհում, մեր Հայաստանը գնալով մարում արդեն դրանտեղ Ռուսաստանն ու Ուկրաինան էլ կլինի, այդ թեմա չխոսենք, պարզապես երկնային աղետների շատ շատ է, երկնային աղետներն ավելի վտանգավոր, որ էլի զտում է տալի, մաքրում է տալիս, դի մի տեղից դուրս գա, որ երկիրը գմփա, մաքրվի, որ նորից ծիլտա ու արդեն խաղաղ հանգիստ լինի, այդ պետք է լինի։ Հիմա չարություն է, ես առողջականի համար ասեմ, այն մարդիկ, ովքեր չար են, իրանք կանոնների խնդիրներ շատ կունենան, իսկ հիմա շատ կանոնների խնդիր, հատկապես հիմա, որ մենք ջերհոսում ենք, այն ծարյան հետ, անոնների հետ, մազանոնները տալիս է խնդիրները, դա ամենը գալիս է նյարդային սիստեմի խանգարումից։ Ամեն անգամ, երբ արյան ճնշումը բարձանում է, դա անոտների խնդիրն է, եւ դա տալիս է նաեւ բացատրվում է, որ ներքին կուտակված ագրեսիան է, ինչքան մարդու ներքին կուտակված ագրեսիա կա, այնքան իր մոտ ճնշման տատանողություններ կլինի, թե բարձրին, թե ցածրին, սրտանոթային հիվանդություններ, ու տեսեք ինչքան շատացել է հիմա ինֆարկտներով մահացությունները, որը տղամարդու հիվանդություն է համարվում, էլի սիրո պակասնա, էլի կուտակված ագրեսիանա, բոլորին թվում է, որ ինքը ճիշտ է ու կարա գորա, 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 ու արդեն հարվածը խփում է սրտին, ու ադրենալին է բարձանում այդ ժամանակ, որը հզոր էներգիա է համարվում, հզոր կաչագարի վիճակն է, այնքան ադրենալին այն, որ վախերը կա, վախը սրտին է խփում անմիջապես, նայած ինչից ես դու վախեցել, այստեղ շան վախը չի, շանից վախենան կենդանուց վախ, գործողությունների վախը,
կարող է չլինի, կարող է ես մի բան ասենց, կարող է հանկարծ բացահայտվի։ Սա է հիմնականը։ Հիմա խոսենք, առաջինը խոսենք, ասեմ Թրամպի մասին, երկվորյակը, 14 հունիսին։ Միանգամից կասեմ, քանի որ ընտրություններն է սկսվում, պարզ ասեմ, չի ընտրվի։ Ինչքան էլ հիմա գրում է ինտերնետ ամբողջ, որ իր խումբը շատ է, ձայները շատ են, հավանականություն շատ ընտրվի, չի ընտրվի։ Ուզում եմ մեր ղեկավարության հետ համեմատեմ, տենց զուգահեռներ, ես սիրում եմ զուգահեռներ տանել, Թրամպ արդեն իր գործ արեց, լավ արեց, վատ արեց, արեց ու դուրս եկավ։ Ինչքան էլ ինքը պայքարներով եկավ են սկզբից, ինչեր արեց, այս երկրորդ ընտրությանը, որ նա չանցավ, թե ինչեր ընդեղ արեցին, խփեցին, ջարդեցին, ավիրեցին, ամեն ինչ, էլ հետ չի գալու։ Ով գնացել է, հետ չի գալու, քանի որ աշխարհում այն էլ 24 թվական ժամանակաշրջանը այնպեսին է, նորն ամեն ինչը, նոր մտածելակերպ, նոր ապրելակերպ, ով իր տեղը չի դուրս է գալիս, ով իր տեղ, աշխարհի որ մի տեղ, ամեն տեղ ընտրություն, տեսեք, փետրվարի 7 Բաքվում էլ գնաց ընտրություն եւ Ալիևը ընտրվեց, իր մանիպուլյացիայով ընտրվեց, ընտրվեց ու ժամանակից շուտ եղավ ընտրություն։ Հիմա թե անցյալից ինքը ինչեր հիմա կանի իր երկրի համար, դա ժամանակը ցույց կտա։ Ստեղ ցույց տվեց, որ Թրամպը չի ընտրվելու։ Հիմա կգա ժամանակ, որտեղ ինքը շրջանն այդպեսին է, հնի վերադարձ չկա աշխարհում ոչ մի տեղ։ Բայց Ալիևը դուրս չէր եկել, որ նորից կար, թե չկար, ինքը դեռ գործնայությունն է, հիմա կերևա, թե ինքը իր երկրի համար, նաև մեր համար, աշխարհի համար, ինքը ինչպիսին կլինի, դա արդեն մեկ ուրիշ թեմայ է, որտեղ հարցը ստեղ գնում է զուտ հիմա Թրամպի և Բայդենի մասին։ Ստեղծագործող մարդ է համարվում, ինք ավելի տես երկվորյակ է, բայց ավելի շատ իր մոլորակները բերում են առյուծի համաստեղությամբ, այդ իր ցուցադրությունը, մազերի գույնը, խառը խառը լինելը, մազերը ինչպիսին խառ վիճակը, սիրում է իրեն ցույց տալ, և ինքը վատ հայր չի համարվում որպես առյուծ, որ ասեմ, ու շատ մոլորակներ իր մոտ, հատկապես Վեներան, գտնվում է խեցկետինու, որ ընտանիք է տալիս, ծնող, ընտանիք, այդ հարաբերությունները, շատ երեխաներ և սիրել և ունենալ, ինչքան գիտեմ երեքին ա ունեցել, բայց այդտեղ չենք մտնում, դա մեր իրավունքը չի, իր ծնունդը առողջ ծնունդ եղել, այս մարդը առողջ է ծնվել, առողջ է եկել այս աշխարհ, ցգտում դեպի իշխանության, ամենակարողի ցգտում, որ ինքը գիտե, ինքը փոքրուց է դա, որ ինք ամեն ինչ կարող է և ինք իր աշխատասիրության շնորհիվ ինքը հասնում ամեն ինչի, հասավ, որպես երկվորյակ հակասություններ ունի, տեսեք, բացասական էլ են ասում, ինչպես բոլոր երկվորյակներ, իրենք հակասություններով, որտեղ երկվորյակը երկակի նշանը համարվում, կա շատ, ունի շատ հումորով արդը համարվել, և կատակչի է համարվել, և հումորով է համարվել, բայց ունի նաև շատ լուրջ պահեր, նա այդ առավոտ ինչպես է արթնացել, այդ երկու եղբայրն է, եւ չարի եւ բարու, բայց այդքան չար չէի ասի իրեն, ու անհատականությունն էլ որպես նաև լուրջ անհատականություն, իր միջի մանուկը, իր մեջ մանուկը միշտ կա, իր միջի մանուկը միշտ արթնանում է իր մոտ, դրա համար իր մոտ կսկսեն առյուծի մանկական ես կոմ թռնեն, կոմ թռնի, մազերը տենց խառնի, սիրել է միշտ գեղեցիկ ինք ամեն ինչում լավը որպես թագավոր առյուծ այդպեսին է, և իր երեխաների ընտանիքը հատկապես իր կողակիցը պետք անպայման աչքին գնող մարդ լինել, նա ամեն մարդը չէր կարա կյանք կապեր, ինքը պետի հպարտանա, բայց քանի որ իր մեջ կար մանուկը և այդպես միշտ է լինելու, դուք նկատեք, որ իր կինը միշտ իր ձեռքից բռնած է, ոնց է մայրի իր երեխային ձեռքին բռնած ծնողը տանում, այդպես էլ է անդադ քաշի ձեռքից։ Մի միջալուց մեր շատ ղեկավարներ աշխարհում ինը կարդունեմ, Կարբաչովի մոտ էլ էր այդպես, կանեք շատ եմ, Էրդողանի մոտ էլ է, շատ է կինը Էրդողանի ձեռքը բռնած քայլում, ուրիշները կվերագրեն տենց տեսնելով իբր հիվանդը վատարող չա դրա համար բռնել է, ոչ, սանձում է, քաշում է ձեռքը անդադ կինը որպես մորդեր ու Էրդողանի կինը որպես մորդեր է կատարում։ Ինչքան էլ մենք ասենք ինչ սարսուր ղեկավարը տակավ չունի, մանուկը կա նայել ձուկ է Էրդողանը։
Veneran Hățchetum aseți, vor chine miștir cohcă pe ca cangni, aveli bănoroșa ruția aseți, aveli meța hocuțunune, hăpart calvați, cunite se chinși pe cherpa încă calum, țăctum, centronum, linel miști, vor ies taca vorem, ies oamenii ce chitem, ies oamenii slavne în polor, inspet ca tesne în polor, inspet ca ierker pachen, et pe slinumeri. Utese că mai la tursa e că utese că ինչ կան էլի իր երկրպագուներ իր բանակը շատ շատ ավելի Արատա ձեռնա ռոմանտիկ բնավորություն են փառասիրություն առույցին բնորոշ ունի ինքնասիրահարված է ուզում է փայլել միշտ եւ իր կողակիցը պետք անպայման աչքին գնի որ այդպես են կա սիրում է ռիսկի գնալ անմտածված քայլել, որտեղ ինքը սխալ բաներ արել է եւ կանի այդտեղ է կինը, որ միշտ կքաշի կողքը, ու դա նորմալ է։ Դա շատ նորմալ է, որ կինը կողակիցը միշտ խելացի պետք է շատ լինի իմաստուն լինի, որպեսզի ամուսնու խորհուրդը առանց շահերից ելնելու։ Սիրո մեջ զուսպա, կինը հպարտ, պետք է կինը հպարտանա, այդպեսի կինը ընտրել, կինը հպարտանա իրենով, ինքն էլ հպարտանա իր կնոջով։ Նաև ինքը հպարտանա իր կնոջ, ում սիրում է նրան նվիրված է լինում ու երեք ամուսնություն է ունեցել։ Սա էլ Թրամպին է։ Առողջական տեսակետից հիվանդոտ բաներ չտեսա, մի քիչ մեջքի ու սրտի, մի քիչ տամոքսի, բայց դրանք թողնենք, որտեղ այդպես հիվանդոտ ինք առողջ է ծնվել այդ մարդը։ Առողջ եթե ծնվել է, խնդիր չկա։ Այդ էլ արդեն այդքան հզոր երկիր ա ու սերին միշտ էլ բոլորը նյարդային վիճակն ունենում են, բայց ուղղակի այս մարդը ապրել ա սիրում ու կապրի ու կապրի ու կապրի։ Հիմա Բայդենի համար ասենք, Բայդենն էլ կարիճ ա, որ ինձ այդքան ասում են, քո չսիրած նշանն է, ես իրավունք չունեմ նշան սիրեմ, թե չսիրեմ, ես ճիշտ ու սխալի կողմն եմ։ Կարիճի մասին ինչ է, որ խոսվում է, մոխրագույն կարդինալը համարվում, հենց հիմնական, այ Բայդենը տիպիկ կարիճ, եթե կարասկոպը կարդակ, բացասական գծերով և դրական Բայդենն է։ Բոլոր մոլորակները կարիճ համաստեղություն են, հատկապես Մարսը, շատ հզոր մարս ունի, շատ։ Իսկ ընտրվել թե չընտրվել, ինչքան էլ մարդիկ գրեն, խոսեն, ասեն, որոշ բաներ դեսինֆորմացիա, գիտեմ այդ մամուլը կեղտոտ ինչեր գրում է, որտեղ միշտ բանակներ կա, հավանականություն կա ընտրվելու, բայց դեռ ոչ, որովհետև ես դեռ չգիտեմ, ովքեր կլինեն ուրիշ թեկնածուներ, որտեղ տալիս է որելի լինելու են, ես չգիտեմ, ու չգիտեմ ովքեր են, որ իրանց կարասկոտն էլ նայեմ, ասեմ, ով կընտրվի, բայց ավելի հավանականությանը Բայդենի մոտը ընտրվել է, բայց դեռ բաղա նման բան խոսել։ Հիմա գնում եմ մինչև նոյեմբեր, որ կլինի, դեռ լցույց է տալիս, որ ավելի առավելություն իր կողմն է, բայց իր կենթանակերպի նշանով ելնելով որպես կարիճ, այդ երկրում միջև ընտրություն ահավոր բախումներ է սպասվում, չի բացառում ժողովրդական, քաղաքական շատ մեծ կոչեր ու պայքարներ լինի, որ այդքան ճիշտ չի, ընդեղ առնվելու են իրար լարված վիճակ ահավոր գնալու, տիպիկ կարիճ ասեցի համաստեղությամբ, մոգական է, շատ հետաքրքիր, ես մոլորակներ գտա ու իր կյանքի իմաստը ես տեսա, գործնեությունը, իր ապրելը, այդ տեսեք կարիճների համար ասում է, որ սա տիպիկ կարիճ է, այդքան, որ ես ակրկնել եմ, այդտեղ դեկադաներ կա կարիճների երեք, տարբեր են լինում, ու այդքան հարկավոր չի, որ մենք լավն ենք, մենք լավն ենք, Բայդեն շատ հզոր էներգետիկա ունի, մոգական էներգետիկա ունի, միստիկ էներգետիկա ունի, և առաջի ամուսնությունը երբեղել է իր մոտ ողբերգական մահ են ունեցել կինը և իր աղջիկը։ Տեսեք ողբերգական մահով վթարից, գնացին ես աշխարից, իր Վեներայից է, Վեներան էլ է, մահեր է բերում, կարիճ անդադ մահեր է բերում, ինչի համար, իր լուսնային հանգույցն էլ կույսում է, մաքրում, զտում, իր նախնիների, ինչ որ եղել է Բայդենի ընտանիքում, պապերի տատերից եկած, ամբողջ կեղտոտ էներգետիկան իր վրա է, ամբողջ, տեսեք ինքը ինչի դարավ Ամերիկայի մի հզոր պետության ղեկավար, ինչ-որ մի բան մաքրելու, եթե ինքը հակառակ բաներ անի,
բոլորին թվում է, որ ինքը ճիշտ անում, հարվածը խփում է իր ընտանիքին։ Կինն ու չնայելի ամուսնացավ ինքը ու երեխաներ ունի 4 հատ, ինչքան գիտեմ։ Բայց մի տղան էլ ուղեղի քաղցկեղից մահացավ։ Բայդենի մի տղան քաղցկեղը, ասել եմ ձեզ, քաղցկեղը դա չարի հիվանդությունը, պատժի հիվանդությունը համարվում։ Տեսեք, կինը ու երիտա ու աղջիկը երեխա ավտովթար, այն տղաները, երկու տղաները փրկվեցի, վիրավոր եղան, բայց հետո տղան ուղեղի քաղցկեղից մահացավ։ Սա արդեն այդ պատիժներն ա տալիս, բայց իրանք երեխեքը մեղավոր չեն, վերցել ա իր վրա ու երեխեքով մաքրվում ա։ Դրա համար Բայդենը ու նման կառասկոպեր ունեցողները շատ ազնիվ պետք ապրեն, իրանք շատ օգուտի սիրեն ամբողջ աշխարհը ու ինչ անում է օգուտի համար անեն, որպեսզի օգուտ լինի և իր ընտանիքին և ամբողջ ազգին, այն էլ գումարած իրանք ասեմ ենց ազգի, որտեղ մեր հզոր պետության ղեկավար ա ինքը, ու կարիճը նաև նարկոտիկ ա տալիս, գոնե այդ պետք ա մաքրի տեղից, անառակություն, ալասերվածությունը խստի վարկելու, բայց դա չի կարող։ Չի կարող, որովհետև մենք ինչքան էլ օրենք դնեն։ Պուտինն էլ էր օրենքը դրել այդ արգելեր, բայց այլի անում են։ Ժողովուրդն է։ Կարմիկական ծրագիր ա դնում, Մարսը կարիճում, իր մոտ տալիս է ինքը, Մերկուրին, այլի ա կարիճում գտնում, ուշադիր լսող, բայց չկատարող, իր սխալը տեղ ա կան, ինքը չի լսում ոչ մեկին։ Լուսինն էլ գտնվում ա խոյ համաստեղությունը, որ գլխի ուղեղի հետ կապված խնդիրներ ունի, հիշողության կորուստ ունի, որից կօգտվեն, կօգտվի իր շրջապատով, իրեն չի ուզում, կօգտվի իր ուղեղից, իր հիշողությունից։ Լուրջ առողջականի խնդիրներ ունի, նաև գլխի հետ կապված, ասեցի, շնչառության հետ կապված, հարկավոր չէ իր մոտ բարձր խոսել, չի թույլատրվում ու բանել երկու անգամ չեն ասում իրան, ահավոր կզայրանա ագրեսակ առաջանա, ես նման մոլորակների ձելնելով եմ սա ասում, երիտասարդ տարիներից քաղաքական գործիչ է եղել, սենատորը, հետո փոխնախագահ, հետո նախագահ, Լուսինե խոյում ասեցի հիշողության կորուստներ ու գլխի հետ կապված խնդիրներ, ստեղծագործական կաղապարներով օժտված, ձգտում իշխանության, համեմատած Թրամպի հետ, Թրամպ ավելի լուսավոր ա տեսնում կյանքը, ավելի հումորով կտանի, բայց Բայդենը ոչ։ Հետո երիտասարդ ժամանակ բավականին գեղեցիկ տղամարդ ա համարվել Բայդենը, 81 տարեկան փոքր տարեկ չէ։ Հաջողակ աստղի տակ ա ծնվել Բայդենը, միշտ առաջ գնալ ա ձգտել գործնականում, բայց անձնական իր մոտ միշտ հարվածներ ա։ Էդպես ա կյանքը, մարդ կամ գործնականում առաջ գնում, ճանաչվում, օգուտ տալի, լավ բաներում, մարդ կա անձնականով, զուգահեռ չի գնում ոչ մի բան։ Բայդենին հարվածը իր անցյալի Կարմիչևսկի ծրագրով իր ընտանիքին ա կպել, իր երեխաներին ա կպել։ Ամենից գաղտնի և անհասկանալի նշան ա համարվում կարիճը, հայդկապես ով 27 աստիճան ա, որտեղ հենց 27 աստիճանը շատ հզոր մոգական էներգետիկա ա, որ ինքը որտեղ կանգնի կարող ա տեղ հայրվի, ինտեղ ինչ-որ մի վատ բան լինի։ Նման մարդիկ հզոր հումանիստ են լինում, ավարտված հա էգոիստներ, այո էգոն իր մոտ շատ ուժեղ ա, նյութական են նաև, ռոմանտիկ են, զարմանալի ինտելեկտ ունեն, նաև հիմար են լինում նման մարդկանց հետ, նաև հիմար են լինում, այո, նման մարդկանց հետ հարկավորած զգուշ լինեն ու ուշադիր լինեն, իրենց արարքները անկախատեսել են, միայնակ են իրենց զգում, այո, ու Վեներան կարիճում ա և Մարսը կարիճում ա, իրենք կարաշփվեն մարդկանց հետ, բայց իրենց միայնակը զգան, թողամի մարդ իր մեջ սա նայ։ Աշխատում ա մեկուսանալ, որտեղից զգում ա, որ ինքը ուժ չունի, ինքը կմեկուսանա և հեռվից կսկսի հարվածնել տալ, հիշաչար են լինում նաև, կարիճների մոտ այդ բնավորությունը կա, դու կարող ա մոռանաց, բայց ինքը կհիշի, կանցնի տարիներ կհիշի, հատկապես, որ ղեկավար ա ինքը։
Այդ օրը ծնված մարդիկ հասարակության առջև կարևոր ինչ դիմակով են լինում։ Նայած այդ օրը, եթե ինքում հետ կհանդիպի, հասարակության մեջ ինչպես են կլինի, ինչ դիմակով է, բոլոր մարդիկս էլ դիմակով ենք, բոլորը։ Կարևոր է, թե այդ օրը ինչ դիմակով կգա և ինչ կարծիք տպավորություն հասարակության առաջ կստեղծի, կթողնի ինչ տպավորություն կթողնի։ Երբ այլալված են կամ շփոթված են լինում, հասարակությունը այդպես էլ իրեն ընդունում է։ Մոգականի ամեն ինչ, Բայդենի մոտ ամեն ինչը մոգական է, ամեն ինչ։ Հիմա այսպեսի մի բան, ես չէ ուզեն այս հարցը քաղաքականացնել, ասել, եթե Բայդենն ընտրվեց Ամերիկայի համար ինչպես կլինի, դեռ վաղ է։ Ամերիկան կենթանակերպով երկվորյակ է, եթե վերցնես, ավելի ճիշտը Թրամպը կգնար, բայց քանի որ Թրամպի մոտ ավելի շատ առույցի ու խեցգետինի կենթանակերպերը շատ էր, ինքն էլ չէր կարող Ամերիկան ինչ-որ մի բան անել։ Դեռ չգիտենք, ու ես չեմ էլ կարող ասել, իսկ Ամերիկայից շատ բան է կախված ամբողջ աշխարհի ամեն ինչը։ Այնտեղ լարվածություն դեռ գնալու է, կլինի, մինչև նոյեմբեր ամիսը, մինչև ընտրությունները կլինի։ Ես կուզենայի, որ մեր երկրին ամեն ինչը լավ լինի, ու մեր հայերն էլ շատ էր Ամերիկային վազում գնում, թե այնտեղ ինչ պետք է գտնեն։ Ամերիկան երկվորյակ է և համարվում է եռացող կացը։ Ես չեմ տեսնում, որ մեր հայերը այնտեղ պետք է ինչ-որ մի բան շատ լավ լինի, շատ լավ լինի։ Այդ սուտ հայրենասերներն էլ թող չփախնեն, այնտեղից էլ ոչ մի կոչեր չանեն։ Ով տարիներ առաջ այնտեղ եղել է, շատ տարիներ առաջ, 30 տարի այնտեղ կարողացել են ինչ-որ մի բանի տեր դառնալ, սուտ նրա համար, որ այստեղ օգնեն ու օգնեցին ու շատ օգնեցին, և երկրաշարժի տարին, և այդ 44-ի, այդ պատերազմի շատ բաներ օգնեցին, հիմա լելի հարազատության օգնեցին, բայց այդ արդեն կանգնում է, վերջացավ։ Իսկ ես նոր գնացածներ ինչի գնացին, ես չգիտեմ, ու իրանց մոտ այդքան լավ էլ չի լինի, իսկ ուզենայի, որ բոլորը հետ վերադառնան ու Հայաստանը ծաղկեցնեն, որտեղ մեր ժողովուրդը, մեր հայոց երկիրը պետք է շատ լինեն, ոչ թե դատարկվի։ Այսքանը։ Հիմա ինչ ես մի փոքրիկ մի բան, մի մտերիմ ունեմ, ինտերնետով զրուցում ենք իրար հետ, հրեակին է, ես չթաքցնեմ, ու բավականի խելացիկին է, հրապարակախոս կարամ ասեմ, և գրող ամեն ինչ, Կիրուլյան, սիրում ատենց ցիցիզ իրեն Երևան, իրան շատ ենք իրար հետ զրուցում, հումորային ու կարճ խոսքեր ունի։ Այս անգամ հետաքրքիր բան ասեց, կուզենան բոլերը դա լսեն, իմանային, ինչ տարբնա դրեց, ինչ տարբերություն կա կուլտուրականի և դաստիրակվածի միջև։ Այսպեսի պատասխան, դաստիրակվածը երբ գնում է բժշկի, իր սպիտակեղեն ամբողջովին փոխում է, իսկ կուլտուրականը միշտ է փոխված քայլում ամեն տեղ լինում։ Դա հիմա մտածեք, կուլտուրականի դաստիրակվածի, որտեղ այո, կան մարդիկ, որ գնում են բժշկի, իրենց մաքուր չեն պահում, ընդհանրապես վարսավիրանոց կլինի, մատնահարդար կլինի, որ շատ պետք է հետևեն իրենց մաքրությանը, մաքրությանը շատ պետք է հետևեն։ Եվ էլի ես իմ կողմից խորհուրդ կտայ, որ էլի շատ կարևորում եմ, դա մեր Հայաստանի երիտասարդության հագուստների գույները, աշխատեք, երեխեք չան, ես երեխեք եմ, ասում ասել եմ, իսկ գույնաս տատնեմ բոլորիդ, այդ սևը հանեք ձեր վրայց, հերիկա, դուք հոգևորական չեք, ամբողջ աշկը սկի հոգևորականի նմանը։ Հիմա լավ էր, ես վերջին ժամանակներս մի քիչ փոխվեց, գույները բացվեց, բայց էլի սևի մեջ են։ Ինչքան մեր սևը շատանում է, այնքան մեր ճկնելն ու սուքը շատանում է։ Երկնագույնը, աշխատեք կարմիր ու երկնագույն կրեք, որտեմ երկուսն է շատ լավ գույներ են։ Բայց սևը ոչ հոգևորականի գույն է, բայց սևը ոչ, որտեմ սերը դա հոգևորականի գույն է, ու մենք քահանա չենք, այդ մորուքները մենք քահանա չենք, տերտերներ են, ամբողջ Հայաստանը տերտեր է, սևը հագած ու մորուքով, վերացրեք դա, վերացրեք, վարգույներ հագեք, տարիներ առաջ ես հիշում եմ, Չինաստանից են, թե Ճապոնիայից մարդիկ եկան հանդիպում եղավ, ասեց ամբողջ ձեր Հայաստանը մոխրագույն է, ասում է վերևից որ նայես, ձեր երկիրը մոխրագույն է, բայց դուք ասում եք արևածաճանչավորված քաղաք,
վարդագույն քաղաք, որտեղ հենց այդ ժամանակվանից շատ-շատ վաղուց ժողովրդը մի սև ախաքել։ Ես չեմ հասկանում, ինչ, հա լավ է սև այն առումով, որ յուրաքանչյուր կին իր պարում գոնե մեկ սև զգեստ պետք ունենա, բայց եթե սևը հագնեք, ինչ-որ մի բան հետը կրեք, կարեք, որպեսզի ուրախ լինի, հատկապես տղաները թող սև չհագնեն։ Սև, փոխեք ձեր գույները, փոխեք, մի քիչ վառ լինի, ժպիտներ ձեր դեմքերին լինի, ամեն ինչ կկարգավորվի։ Եվ էլի մի հարց է, վերջին հարց ասեմ, ինչ հարցերը, որ հիմնական դիմում են, ինչ հարցեր, որ հուզում են, ես տակ ուզենա ստեղ ավելացնել, անախ բոլորը գիտունեն ու խրատատ ու պահեք ձեր մեջ ձեր գիտությունը, ձեր երեխեքի, ձեր ընտանիքի դաստիարակության համար, ինչու մեր ժողովուրդը փող չունի, այս հենց ում հարցում ես փող չունի, որովհետև մեր ժողովուրդը վճարել չի սիրում, այո։ Ռուսի հետ շատ հեշտ է, ես իմ աշխատանքի ձերնելով էլ կասեմ, ու էլ իմ կոլեգաներն են, որ զրուցում եմ, էլի մարդիկ, ովքեր անհատները հետ աշխատում են, որտեղ որ վճար պետք է լինի, մեր ժողովուրդը վճարել չի սիրում, մեր ժողովուրդը ուզում ամեն տեղից անվճար օգտվի, որը չի կարելի, աշխատանքը, յուրաքանչյուր աշխատանք ունի վճար, նայած հիմա այդ վճարը դու ինչքան կդնես, 10 կդնես, թե 20 կդնես, եթե բարձր ես տնումրում, դու քեզ գնահատում ես, քո աշխատանքը գնահատում ես, եթե չես ուզում վճարել, դա քո իրավունքն է, բայց չի կարելի մարդկանց շահագործել աշխատանքի մեջ, չի կարելի շահագործել։ Ու վերջում մի ասեմ մի բան, որ այս հարցերը, որ դուք պետք է տաք, հաջորդ անգամ զանգերին պատասխան կլինի, այնպեսի հարց տվեք, որ այդ հարցը բոլորին հետաքրքիր լինի ու խրատատու լինի, անձնական հարցերով խիստ անձնական հարցեր մի տվեք, դա ես չեմ պատասխանի, որտեղ էլ եմ կրկնում, ոչ մեկին դա հետաքրքիր չի, անձնական հարցերի համար գրեք իմ մեսենջերին, ես իմ հեռախոսամարը ոչ մեկին չեմ տվել, ոչ էլ կտամ, գրեք իմ մեսենջերին նամակների բաժում, ես կգտնեմ ու ինչպես պատասխանել։ Այսքանը, եւ մեկ էլ հա ինձ գրեցին, որ օտար երկրներից, Ռուսաստանից կլինի, թե արտասահմանից կլինի, նրանք էլ են ուզում զանգարեն կամ պաշտպանեն, ես կխոսեմ մասնակիցների հետ, օպերատորի, տեսնեմ ինչպես կանի, ինչպեսի համար պետք գրվի, որ կարողանան ընդդեղի զանգ տան։ Այսպես Աստված բոլորիս հետ խաղաղ եղեք ու միշտ ժպտալով արթնացեք ու Աստծուն փառք տվեք։